Հեյ, բարև ձեզ։ Այսօր չեմ պատրաստելու, այսօր ուխոդի օր է։ Այսօր մասկա ենք դնելու միասին, որը կօգնի մեր մաշկին ավելի գեղեցիկ և երիտասարդ տեսք ունենալու համար։ Գնացինք աղջիկներ։ Դրա ինչի համար մեզ անհրաժեշտ է մասաժոր և կտորե մասկաներ։ Գնացինք, այսպիսի մասաժոր է, կարող եմ արտիկուլը թողել ներքևում, ինքը տենց թանկ չի, կարող եք ձեռք բերել։ Հիմա բացում ենք մասկան և փորձում ենք դնել դեմքին։ Միացնում ենք մասաժորը և սկսում մասաժը։ Տեսնում եք ինչ ուղղությամբ, սկզբից սկուլաներն ենք ընդգծում, և հաջորդ կողմը նույնպես։ Դնչի մասը, վզի մասը և այսպես ճակատային մասը։ Как говорится, ничего сложного, девочки. Եվ այսպես 5 րոպե մասաժ ենք անում։ Այստեղ ցույց եմ տալիս հոնքերի հատվածը, որը ցույց չէի տվել։ Այսպես բարձրացնող շարժումներ ենք կատարում, որը լիֆտինգ էֆեկտ է տալիս։ Այդ նույն լիֆտինգ էֆեկտը կարող ենք ստանալ տնային պայմաններում, եթե հաճախակի կատարենք այս պրոցեդուրան։ Վերջ, անջատեցինք մասաժորը և ևս մի 5 րոպե պառկում ենք հանգստանալու, որպեսզի մեր մաշկը ռելաքս լինի, այսինքն հանգստանա։ 1, 2, 3 և բացում ենք մեր իսկական դեմքը, ահա, և արդյունքը։ Արդյունքը, ինչպես միշտ, ինձ շատ դուր եկավ։ Ինչ ենք անում, վերցնում ենք խոնավացնող, մեր դեմքի խոնավացնող կրեմը և քսում ենք մեր դեմքին։ Ահա, տեսեք, ես տենց երջանիկ եմ, որ արդյունքը ինձ դուր եկավ։ Վերցնում եմ կրեմը և այսպես քսում եմ իմ դեմքին։ Ասեք, որ շատ ժամանակ պետք չի, բայց գեղեցիկ լինել մեզ միշտ հարկավոր է։ Այնպես որ սիրում եմ ձեզ, մի մոռացեք ինձ հետևել։ Մինչ նոր հանդիպում։